Բարև ձեզ հարգելի հյուրեր, հինգ շաբթի է եւ կրկին մենք եթերում ենք։ Ես այսօր ինչպես միշտ ունեմ երկու հյուր։ Հյուրեր, ովքեր ներկայացնում են մարզական աշխարհը եւ ովքեր շատ մոտ ժամանակներս Չինաստանի մայրաքաղաք Պեկինում ներկայացնելու են Հայաստան երկիրը, հասկանալի է խոսքը ամառային օլիմպիական խաղերի մասին է։ Իսկ հիմա ավելի հստակ իմ երկու հյուրերից առաջինը Հարություն Խաչատրյանը, ով ԽՍՀՄ եւ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ է, սպորտի պատվավոր վարպետ, ինչպես նաեւ Մովսես Խորենացի մեդալի ասպետ է։ Իհարկե, պարոն Հարությունյանը իր մարզական նվաճումների մասին էլ կխոսի, քանի որ անցել է երկար մարզական կյանք, ինչպես նաեւ իմ երկրորդ հյուրի մասին խոսեմ, որին շատերը երևի կճանաչեն տեսնելիս, Ռոման Ամոյանը, հաղորդաշարը ինքնին հուշում է Հայաստանի ազգային փոքրամասնություններ, որ գոնե հյուրերից մեկը պիտի լինի Հայաստանի ազգային փոքրամասնության ներկայացուցիչ։ Տվյալ դեպքում մեր հյուրը Եզդի համայնքի զավակ ներկայացուցիչ Ռոման Ամոյանն է, ով 2006 թվականին դարձավ Եվրոպայի չեմպիոն։ Ես կուզենայի, պարոն Խաչատրյան, ավակության իրավունքով մի փոքր խոսեիք ձեր մասին, հետո խոսեիք Ռոմանի մասին եւ մեր զրույցը մենք առաջ կտանենք։ Շնորհակալություն հրավերքի համար։ Համեցեք։ Այո, ուրախ եմ, որ ներկայ եմ այս եզդիական ազգության փոքրամասնության հետ ազգի վերաբերյալ, որի ներկայացուցիչը մեր սանն է, որ ներկայ եմ եւ երկու խոսք ասեմ։ Ես իհարկե սկսել եմ Շամարդո Պարապել 51 թվականից, հետո 56 թվականից սկսել եմ աշխատել Դինամո Սպորտ ընկերությունում որպես Հունար Ռոմանյան Շամարդի մարզիչ, մինչև օրս աշխատում եմ եւ տասնյակ հարյուրավոր աշակերտներ եմ պատրաստել, աշխարհի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոններ, օլիմպիական հաղերի մրցանակակիր եւ հերթական մեր չեմպիոնն է իհարկե Ռոմանը, մեր Ամոյան Ռոմանը։ Եվ մենք մարզիչներով, մենք դրա հետ աշխատում ենք երկու մարզիչներով, ես եւ ինձ Հանեսյան Համլետը, որ ամեն ինչ անում ենք, որ Ամոյան Ռոմանը անպայման այս օլիմպական հաղերում Չինաստանում վերադառնա մեդալով։ Դե իհարկե լավ կներ, որ ոսկե լիներ, բայց նախորդ չի կարելի բաներ ասել, միայն թե մեդալ լինի, թե ինչ բույն լինի, դա Աստված գիտի։ Չէ, ցանկալի է, որ լինի։ Ցանկալի է, որ լինի ոսկի, բայց դե մենք մարզիչներս միշտ բանում ենք։ Մի քիչ վատատես եք, այո, գնա։ Այո, միայն մեդալ լինի, դա մեծ հաջողություն կլինի մեր Հայաստանի համար եւ հիմնական է Եզդի ժողովրդի համար։ Իսկ ինչ է կարծում, ընդհանրապես մարզական աշխարհը ընդունված է միշտ գնալ վերին աստիճանի Պարքևի, դա գիտեք ինչ կա, երբ որ մրցումները սկսում է, մարզիչը եւ սանի հետ որ գորգի վրա կանգնում են, այն ժամանակ միշտ պայքարում ենք դեպի վեր։ Այո։ Բայց եթե գրասենյակային աշխատողները մեզ հարց են տալիս, մենք միշտ զգուշությամբ ենք ասում, որ եթե մենք հնարավորություն ունենք, որ մեր երեխան, մեր սանը, մենք գիտենք երևի նա երրորդ տեղը գրավի, ասում ենք հավանական է 5-րդից հետ չի գնա։ Որտեղ դեպքեր են լինում, սա մի շամարդ է, մարդու են բանձում։ Այո, իհարկե։ Հա, բացօր խոսք ես տալիս, հետո գալիս ես հետ, գիտես, սկսում են ավել, պակաս հարցեր տալ։ Ասենք դուք իրատես եք։ Այո, այո, մենք վերցնում ենք հիմնականը։ Ես կարող եմ ասել Ռոմանի համար, որ Ռոմանը արդեն 13 տարի է պարավում է շամարդով, փոքր երեխա է, 8-9 տարեկան, որ սկսել է, դե մեծ եղբայրը պարավում է, ազատ է մեզ մոտ, նա եկել է 25-28 կիլոնով, սկան 3 կիլոնով տղա եղել, սա որ եկել է մեզ մոտ, սկսել է պարաբել։ Բայց գիտեք ինչ կա, նվիրված է եղել, սիրել այս գործը եւ ասուր տված են հատկանիշները, նա միշտ էլ բանանում, ավելացնում է, ինչ որ ունի բնական հատկությունները, նա միշտ մարզվում է, շաբաթական 6 օր աշխատում է ես երեխան, նեգրիպես աշխատում է, օրական 4-5 ժամ,
պատկերացնում եք, բաց իհարկե չէ, ուզում եք ռասայական հասկացությունները օգտագործենք։ Դուք իհարկե խոսում եք նրա աշխատասիրության աշխատանքի, ես ուզում եմ ասեմ, եթե սպորտմենը ներկա պայմաններում, եթե նա պետք է դառնա աշխարհի Եվրոպայի օլիմպիական հաղերի չեմպիոն մրցակ, նա պետք է քրտնաջան աշխատի, լրիվ պետք է նվիրված լինի, պետք է զրկված լինի որոշ բաներից, որ հասնի այդ աստի օլիմպիական հաղերը, դա խաղուպար չի։ 4 տարին մեկ է լինում, մենք մարզիչների, մարզիկներից մարդիկ կան, որ դարձել են 4 անգամ, 5 անգամ, 3 անգամ աշխարհի չեմպիոն, բայց օլիմպիական հաղերում նրանք երրորդ տեղը չեն գրավել։ Կամ ուղեգիր չեն նվաճել։ Այո, այո, դեմակ ուղեգիր չկար այնպես, որ ամեն երկիր իր թիմով մասնակցում, հիմա սկսել է ուղեգիրները ավելի դժվարացրել են, էլի։ Պարոն Ազյան, այսպեսի մի հարց, իհարկե մենք Ռոմանին մեր զրույցին մասնակցած դարձանք։ Մենք Հայաստան երկրում բոլորս մեզ լավ ենք զգում, բոլորս օրենքի առջև հավասար ենք, բայց ընդհանրապես ձեր մարզական, ձեր մարզչական կենսագրության ընթացքում այլ ազգի սաներ Ռոմանից բացի ունեցել եք ոչ այդ։ Այլ ազգի, այո, այլ ազգի ես ունեցել եմ, որ այն բախտել այդ խտրականություն չկա Ղարաբաղյան հարցերը, ինձ մոտ շատ պարավում են ազերբայջանցի երեխաներ։ Իհարկե Սամեսնի ընտանիքը մեկի մայրն էր հայ, խառնամուսության երեխաներ էին, հայ եւ շատ լավ երեխաներ էին, չեմպիոններ էին, չեմպիոններ, եւ այս դեպքերը եղան, մի քանիսը Բաքվում են, միշտ էլ ընդդեմից խավար են անում, բարում են, շատ լավ է։ Նրանք հայկական դպրոց են ավարտել, հայկական ինստիտուտ են սովորել, հայրեն գնացել են մրցումների ազերբայջանցի մարզիչը, ուզում է խոսել, դա շուրեկա ինձ ասում, անգեր, ես չեմ հասկանում ինչ ասում, հիմա դիմացի ազերբայջաններ են էլի ասում, ասի դրան էլ հասկացել, արա ասի, սրանք հայկական դպրոց են ավարտել, կարող ես խոսել հայկական, ուզում ասեմ նվիրված տղաներ էին, նվիրված, և հիմա ես խոսել, և հիմա Ռոմանի Ազոյի հետ միաժամանակ 10 քանի ուղի եզդի երեխաներ են մեզ մոտ պարապում, հիմա փոքրից է, փոքրից, գիտես, ուտինը 10, 12, 16 դպրոցական տարիքի երեխա, փոքր երեխայի մի դրանց բոլորին աճացնում ենք, պատրաստում ենք, որ Ռոմանից հետո թելերը չկդրվի, միշտ այդ հաջողություններ ունենա։ Բայց ձեր ամենանշանավոր սանը այսօր Ռոմանն է, ամենա ընդհանրապես Դինամոյի ամենա, կարելի ասել, եթե շատ բարձր բան չասեմ, մեր Հայաստանի են սպորտային, շամարտի սպորտային մասնագետների ամենամեծ հույսը ես երեխայի ես տղայի վրա է, որ մեդալ վերի։ Լավ, ուրեմն կա հասկացություն հունահռոմեական շամարտի ոչ կա, այո, այդպեսի։ Այո, այո, այո։ Ուրեմն այդ ոչի Եվրոպայի չեմպիոնն է մեր Ռոմանը։ Այո։ Ռոման, հիմա կուզենայի դու քո մասին պատմեիր, որպեսզի քեզ չճանաչողները փոքր շատ ավելի մոտիկից ճանաչեն և կարողանան քեզ հետ ծանոթանալ, ներկայացիր, խնդրում եմ։ Ախ, առաջինը ողջունում եմ ձեր հաղորդաշարը, ես ուշի ուշով հետևում եմ ձեր հաղորդաշարին, միշտ նայում եմ, ակտիվ մասնակից եմ։ Ինչ ասեմ, ես 94 թվականից մարզվում եմ Դինամո մարզական ընկերությունում, ընկեր Խաչատրյանի, ընկեր Հովանեսյանի ներքո, իրանք են իմ փոքրուց, իմ մարզիչները իրանք են եղել և միջև հիմա էլ իրանք են, և էլի այդտեղ եմ մարզվում։ 2001 թվականի երիտասարդների աշխարհի հաղթող եմ ճանաչվել, 2002-ին Եվրոպայի էլի հաղթող եմ ճանաչվել երիտասարդների, և 2003-ին, 5-ին և 2-ին և այս 8-ին ճանաչվել եմ Եվրոպայի փող չեմպիոն, և 2006 թվին դուք գիտեք, որ Մոսկվայի Եվրոպայի առաջնությանը ճանաչվեցի չեմպիոն։ Ես կուզենայի դու մինչ քո մարզական կենսագրությունը պատմեիր քո մանկության վերաբերյալ, որտեղ ես ծնվել, որտեղ ես սովորել։ Ես ծնվել եմ Երևանում, Երևան քաղաքում, Սարի թաղում, սովորել եմ միջնակարգ Նալբանդյան 33 միջնակարգ դպրոցում, և այդպես 21 կիլոգրամից էլ գնաց մարզվել եմ ամշամարտով, 21 կիլոգրամ էի կշռում, որ գնացել եմ։ Եվ որ տարիքում էի՞ 94 թվականին, 10 տարեկանում եմ, կարելի է 10 տարեկանից սկսել եմ մարզվել ամշամարտով, դե իմ քերիներս, բարեկամներս մեծամասնականը սաղ սպորտով եմ զբաղվում, և
Իսկ քոքերները նովքեր են։ Աբասով Հասանը, Վալիկոն, այո։ Սպորտի վարպետներն են։ Այո։ Շատ բարձրակարգ մարզիկներ են։ Այո, Աբասով երկար տարիներ փաստորեն ոստիկանության համակարգում։ Այո, այո, աշխատել։ Այո, սպայր, այո։ Իհարկե, Ռոման, գիտես ինչ կա։ Քեզ նման մարզը չի։ Մարզական կենսագրություն ադրան է ուզում հասնել։ Մարզական կենսագրությունը մի քանի բառով ներկայացնելը եւ հեշտ է, եւ դժվար։ Որտեւ քո բոլոր ձերբերումները դրանք ոչ թե օրերի, այլ կարելի ասել տարիների քրտնաջան աշխատանքի արդյունք է, բայց ես նաեւ տեղեկացված եմ, որ դու նաեւ ավարտել ես Կոշմե ֆիզկուլտուրայի, հա, պետական ինստիտուտային, երկրորդ պետական ինստիտուտը։ Եվ երբ ես ավարտել 2004 թվականին ավարտել, 2000 թվականին ընդունվել եմ, 2004 թվականին ավարտել եմ ֆիզիկական հայկական պետական ինստիտուտը եւ գնացել եմ ծառայության 2006-ի սկզբին, 6-ին ավարտել եմ ծառայությունս։ Բանակում։ Այո։ Լավ, հիմա հետեւյալը, այ ինչ է քեզ տարավ ըմբշամարտի աշխարհ։ Կամ ընդհանրապես մարզական աշխարհ։ Պատճառը ի՞նչն էր։ Գիտեք ինչ կա, ես փոքրուս սիրել եմ այդ սպորտաձևը, որովհետև իմ բարեկամները, իմ եղբայրները, իմ քերիներս միշտ զբաղվել են այդ սպորտաձևով, իմ ավագ եղբայրս էլ Ազատ Ամոյանը ինքն էլ էր մարզվում այդ սպորտաձևով։ Ում դուք սովորաբար ասում եք Ազո։ Այո, Ազատ, Ազո։ Եղբայրս էլ էր մարզվում այդ սպորտաձևով, հունարմեական ըմշամարտով, եւ մեջս միշտ ցանկություն էր լինում, էլի դե ես էլ ճարպիկ, մարպիկ էտես սիրում եմ, էլի աշխուժ երեխա է, եւ միշտ խնդրում եմ, ասում եմ ինչ կլինի, ինձ դար բարբա պարապեմ, ես ըմշամարտով զբաղվում, բա վերջը եկա քերուս հետ, առաջին անգամ քերուս հետ եկա Դինամո մարզական ընկերություն եւ ծանոթացրեց, ասես ծանոթացեք քո նոր մարզիչներն են, ընկեր Խաչատրյանը եւ ընկեր Հովանեսյանը, նայեցին ինձ, ասին, բայց եսի շատ փոքր մոքր, 21 կիլոգրամ, ասես, բայց եսի չի կարամ ամշամարտով զբաղվի, տղա ջան, ասես, դու գիտես էս ինչ սպորտաձևա, որ ուզում ես գաս մարզվես, դու ասի իհարկե, ոնց չգիտեմ ինչ սպորտաձևա, սիրում ես այդ սպորտաձևը, ինչպես միշտ որ երեխաներին է հարցնում ընկեր Խաչատրյանը, հա, ասի իհարկե, ոնց չգիտեմ, ասաց հլը դե մյդ գետնի վրա ժիմ արա, ձգում արա եւ մի 30 հատ միանգամից արա, ես էլ 10 տարեկան էլ 30 հատ ջիմ արեցի, ասես ոնց որ պնդոտ երեխա է, պինդա ֆիզիկապես, բա ասես լավ, մույս պարապունքին կգա կմարզվեք, բա, եւ գնացի այդ օրվանից միշտ մեջս ներշնչում են ընկեր Խաչատրյանն ու ընկեր Հովանեսյանը, միշտ ներշնչում են, ասում են հիշի դու բարձր կարգի սպորտմենս դառնալու, եւ ես էլ իրանց այդ խոսքը ներշնչելով, հավատալով այդ իրանց ասացին եւ իրանց ճիշտ մարզումները ճիշտ անելուց, հաստում եմ իմ նպատակներին, բարձունքներին, եւ այս բարձունքներին իրա շնորհիվ եմ հասել, որը որ ես շատ գնահատում եմ եւ շատ երախտապարտ եմ այդ։ Պարոն Խաչատրյան, այն Ռոմանը դարձել է Եվրոպայի չեմպիոն եւ հիմա դուք աստորեն բռնել եք Պեկինի ճանապարհը։ Ճանապարհ, որ երևի, ինչպես դուք ասացիք, շատերին բախ չի վիճակվում, շատ չի վիճակվում, բայց ես կուզենայի դուք ասեիք հետևյալը. այ Ռոմանը կարող էր ավելի մեծ բարձունքների հասնել, քան ստե հիմա ունի։ Գիտեք ինչ կա, իր տարիքի համեմատ, որ նա սկսեց մեծ սպորտ դուրս գալ, նա մեծ հաջողություն ունեցավ, երեք անգամ մասնակցել է Եվրոպայի աշխարհի պոտաններ, բան, երիտասարդներ առաջնում, որտեղից համ չեմպիոն դալ, համ Եվրոպա միրա կրեդա, հերթականությունով եկել է, այն սպորտսմենը, այն երեխան, որ պատանեկական սպորտից սկսվա դեպի կամաց բարձրանում, հետագայում այ Ռոմանի նման տղաներ այդպես կամաց բարձրանում են, դառնում են օլիմպիական հաղերի մասնակից, եթե նա երիտասարդական մրցումներից հետո մեծահասակների մրցումներին 3 անգամ նա գրավել է 2-րդ տեղ Եվրոպայում մեծահասակներին, վերջում 4-րդում նա չեմպիոն եղավ, ուրեմն մեր Ռոմանի մոտ ճիշտ ամիջ կրայի քայլերով ա գնում, բայց շատ հարազատ եւ գեղեցիկ դեպի բարձունքներ նա բարձրանում, բարձունքները որն է օլիմպիական հաղերի եւ աշխարհի չեմպիոն, ենա դարձալու անպայման։
Լավ է որ դուք հավատեք ներշնչում, երևի ամեն մի մարզիչ պիտի ձեզ նման վարվի։ Կյանքներս դրած, ամեն ինչով, ոչ թե միայն մեկ, ղեկավարությունը, կոմիտեի աշխատողները, սկսած կոմիտեի նախագահից Գրիգորյանից և Ծարուկյանի շնորհիվ, այս տղայի համար ամեն ինչ հալելույա, որ սա մեդալ բերի։ Եվ ես ասում եմ, կարծում եմ ոչ թե միայն Ռոմանի համար, այլ ցանկացած մարզիկ, ով փաստորեն այդ ուղեգիրը նվաճել է մարզական ղեկավարությունը, ուշադրություն ու հոգատարություն դրսևորում է։ Հա, բայց դե ձերքի մատերը տեսնում եք 5-ը, բայց ոչ բոլորն են հավասար։ Չէ՞։ Այսինքն ես դա ուզում եմ այլ հասկանալ, ի՞նչ է նշանակում ոչ բոլորն են հավասար։ Ես կուզենայի բաղկացերը բացեի։ Բաղկացերը բացեմ, 6-7 ունենք մասնակից, մենք մարզիչներս բոլոր մարզիչներ, ղեկավարությունս, ղեկավարությունը շատ ուրախ կլինի, որ 6-ն էլ մեդալներով վերադառնանք օլիմպիադայից, բայց դե մի քիչ դա անուրսալի բան է, բայց միշտ էլ մարզիչները գիտեք ինչ կա, չեն արտահայտվում մեծ բանով, միշտ իրենց ուղի մեջ իսկական աշխատող մարզիչները ունենում են նրանց ինչ-որ թեկնածուն, թե որը պետք է, եվ այդ թեկնածուներից այդ 6-ի մեջ մի 3 հոգի ունենք, որոնցից մեկն էլ մեր Ռոմաննա, որ կարող է մեդալ բերի։ Ես հենց ուզում էի հարցը տալ, դուք չնայած կարծեք թե ինչ-որ չափով պատասխանեցիք, բայց հարցը պիտի տամ, պարոն Խաչատրյան։ Դուք որ անցել եք երկար մարզական եւ մարզչական ճանապարհ։ Կեսդար, կեսդար, այո, նույնիսկ ավելի կարելի ասել։ Այո, այո։ Այ ձեր ներքին ձայնը ի՞նչ է ձեզ հուշում։ Ռոմանը ի՞նչ բարձունքի կարող է հասնել Պեկինի օլիմպիական խաղերում։ Եթե Ռոմանը, ինչ որ մենք ենք ասում երկու մարզիչներով, նա մեզ լսի եւ նվիրված լինի, այս 3 ամիսը պետք է զրկվի ամեն ինչից։ Ուշք ու միտքը պետք է դնի միայն մեդալ, օլիմպիադա, որ ամեն ինչ զրկվի որոշ բաներից։ Իրան ասել ենք ոնց որ պետք է, եթե այդ բոլորն անի, մենք 100%-ով, որովհետև Ռոմանը, որ մասնակցում այդ մրցումների, իր քաշային կատեգորիայի բարեսների հետ, դմբիշների հետ, համարյա եթե 20 հոգին 15 հետ կփելա ինքը, մեծամասնությանն էլ կարելա ինքը, տարելա, հաղթելա։ Ուզում եմ ասեմ, օլիմպիական խաղերուն մեծ շանս ունի, մեծ շանս ունի մեր Ռոմանը, որ անպայման այդ որևէ մեդալներից մեկը բերի Հայաստան։ Ես կարծում եմ, Ռոմանը ձեր որոշ արտահայտած մտքերից չպիտի նեղանա կամ վիրավորվի, դուք օգտագործում եք հետևյալ մտքերը. եթե մեզ լսի, պետք է իրեն զրկի որոշ եւ այլ այսպիսի մտքեր։ Այ ես կուզենայի իմանալ, լինում են դեպքեր, երբ որ նա ձեզ չի լսում։ Դե գիտեք ինչ կա, մենք իհարկե շաբաթը 6 օր իրա հետ ենք, 6-5 օր ամենակիչ իրա հետ ենք եւ ամեն օր 4-ից 5 ժամ, մնա օրը 24 ժամ, չէ՞։ Եվ այդ մնացած ժամանակ իրա ընկերների հետ աբանա դայլա պետ, բայց ասում են չափավոր ոչ ամեն օր։ Դա բդի չափս ամեն ինչի մեջ, բավի դուք լավ պետք է իմանալ դա։ Եթե այդ բոլորը պահպանվի, ոչ մի բանի չի խանգարի իրան։ Դուք կարծում եք, որ նա կարող է շեղվել հանկարծ իր մարզական ճանապարհից։ Ամեն ինչ է պետք կարծես ես այս։ Այո։ Ես մեր ես։ Ձեր մտավախությունը արդարացված է միջալուց, հոգուտ իրեն։ Բայց դե Ռոման արդեն եկել է այն աստիճանին, արգելիս, որ նա իրավունք չունի սխալ թուտա։ Եթե նա սխալ թուտվեց, ուրեմն չի կարելի իրան ներել։ Չի կարելի։ Ես համաձայն եմ։ Ձեզ հետ, որովհետև նա այսօր ներկայացնում է ոչ թե իրեն, ներկայացնում է մի ամբողջ պետություն։ Այո, ու պլուս ես դի համայնքի։ Ես նաև համայնքը։ Ես իմիջալուս, որ դուք օգտագործում եք, անդադ իհարկե շնորհակալ եմ ես դի համայնք հասկացությունը։ Հետևյալը ասեմ, որ Հայաստան երկրում մասնավորապես ես դի համայնքի հետ կապված շատ-շատ դեպքերում մենք օգտագործում ենք առաջին անգամ, աննախադեպ, որ նման բաներ իսկապես աշխարհի ոչ մի երկրում չկա։ Արդից օգտվեմ ասեմ, որ առաջին եզդիական դպրոցը բացվել է Հայոց ցողում։ Դեռևս 19-րդ դարի վերջում 1898 թվականին ներկայիս Արագածոտնի մարզում կա Ղոնդախսազ գյուղ, հիմա կոչվում է Ռյաթազա, առաջին եզդիական դպրոցը բացվում է այնտեղ։ Առաջին եզդի մարդը, ով գնում է դպրոց, որ պիտի կրթվի, նորից եղել է Հայոց երկրում, այս բիբլիական երկրում, 19-րդ դարի վերջում ռուսական կայսրության եզդիների առաջնորդը Ուսուբեկը հաճախում է Գևորգյան ճեմարան եւ առաջին եզդին է, որ ստանում է կրթությունը։ Հիմարանում եզդի կրթվել է։ Այո, պաստորեն կրթվել է։ Հայկական մամուլը դա մեզ հուշում է եւ մենք դա գիտենք։ Առաջին դպրոցական դասագիրքը, որ պատրաստվում է եզդի դպրոցականների համար, նորից Հայաստանում է տպագրվել 21 թվականին, հեղինակը Հայազգի է, Հակոբ Ղազարյան, կեղծանունը Լազո։ Սա 21 թիվն է։
համարյա 100 տարի առաջ Եզդիական առաջին համագումարը 23 տիպ կրկին Հայաստան երկրում Եզդիական առաջին ռադիո ծրագիրը Հայաստան երկրում որ այսօր գործում է ամեն օր կես ժամ մենք եթերում ենք Եզդիական առաջին թերթը վերջերս վերջին 2 տարի 3 տարի առաջ լույս տեսավ Եզդերեն առաջին դպրոցական դասագիրքը Այո Այբենարանը այսինքն երևույթներ այո երևույթներ որ կապվում են Հայաստան երկրի հետ հայ ժողովրդի հետ հայ պետականության եւ երևի այսօր պատահական չի օրինաչափության շարունակությունն է որ աշխարհում առաջին անգամ Եզդի մարդը ով պիտի օլիմպիական խաղեր մասնակցի պիտի ներկայացնի Հայաստան երկիրը այսինքն պիտի գնա Հայաստանից ես սրա մեջ օրինաչափություն եմ տեսնում գիտեք սա երևի պատահականություն չի այսինքն կա բարերար միջավայր որտեղ մարդը կարող է իրեն անկաշկանդ զգալ, իրեն կարող է ազատ զգալ եւ նվիրվել այն գործին կամ այն մասնակցությանը, որը ինքը սիրում է։ Այնպես որ մեր ռոմանը փաստորեն աշխարհում առաջին անգամ պիտի ներկայացնի ոչ թե հայաստանյան Եզդի ամայնքը, այլ ամբողջ աշխարհի Եզդի ժողովրդին օլիմպիական խաղերում եւ երիտե առիթ կլինի, որ այնտեղ օլիմպիական խաղերի ժամանակ ինչ որ կերպ այդ մասին նշվի կամ ընդգծվի, որ Հայաստան երկրի Եզդի ամայնքի ներկայացուցիչն է։ Իսկ հիմա նաև կուզենայի հետևյալի մասին խոսեինք։ Այդ դուք ասացիք, որ ռոմանից բացի, հիմա ձեր մարզական ընկերությունում կան էլի։ Գիտեք ինչ կա, լավ երեխաներ կան Եզդիներ, փոքր երեխաներ եւ հասակով էլ կան։ Ավելի շատ կլինեն։ Բայց գիտեք ինչ կա, ցավալի նաև որ Եզդիական համակի մեծամասնությունը զբաղված է նո անաստապաչավար տրանսֆորմացիոնով բանով, իսկ դες ասես ռոմանին։ Ռոմանի հարազատները ամբողջամարտով են բանաբինա իղփանել եթե չլներ ռոմանը չեն մտնի դալիչ նա տեսնելով եկել է հիմա ես մի քանիսը որ 10 կանոնքի գալիս են պարավում է չէ ես մեր ռոմանի ծանոթներն են ճանաչում են իրանց երեխաների բաների բերել հույսում եմ որ ժամանակի հետ հետո գիտեք ինչ կա ռայոնը նոր ռոմաններ կունենան ժամանակի հետ ռայոններից են բերում լավ երեխաներ կային 4-5 հատ բայց ցանողներս վերջերս չեմ վերում այդ Եզդի շոյակապ տաղանդավոր տաղանդավոր ծած նայում ես ամշամարտի մատերիալը մնում է տեխնիկան ուժը դնես այդ երեխան բանանելու է թալա բայց ես հուսով եմ որ ժամանակի հետ ավելի շատ մեծ վաղը միսոր մի թիմ են կազմելու մասնակցելու են Եզդիական առաջնությունների լուրջ եմ ասում լավ ռոման պարոն Խաչատրյան իհարկե ինձ լավ գաղափարտը է։ Չէ, լուրջ եմ ասում։ Չէ, խոսքս ինչի մասին, այ դուք ասում եք, որ ռոմանի ծանոթներն են, ովքեր այսօր ձեր մարզական ընկերությունում փաստորեն այո, պարապում են, այո, կարելի է բարդագործել։ Հա, բայց ես կուզենայի հետևյալ հարցը քեզ տալ։ Այ երեխաները դպրոցահասակ եւ այլն արդեն պատանի։ Դու քո ներդրումը ունես, որ նրանք այսօր դառնում են մարզիկներ կամ դարձել են։ Եղել են դեպքեր, որ դու ինքդ ասես, արի եւ դարձիր ասենք ամշամարտիկ։ Թե առանց քո իմացության էլ են եղել դեպքեր։ Ոչ, իհարկե, ես էլ եմ իրանց հուշել, իհարկե, ես էլ եմ հուշել։ Դե, հենց իմ ավակ եղբորս որդին էլ է մարզվում ամշամարտով եւ ինքը ոնց որ ես իրա կուրքը լինելով, այո, եկա եւ ընդունվել է ինգեր Խաչատրյանի եւ ինգեր Հովանեսյանի մոտ, որպես բարձր կարգի մարզիկ դառնա եւ ինքը իմ եղբոր որդին, որ ասում է Հոպար ջան, ես էլ եմ ուզում դառնալ բարձր կարգի մարզիկ, աշխարհի, Եվրոպայի եւ օլիմպիական խաղերի չեմպիոն դառնամ։ Եվ նայեք, երեխա է, բայց իր մեջ ներշնչում կա եւ հավատք կա, ձգտում կա, այո։ Եվ այդ ներշնչանքով մարզվում է եւ շատ մարզիկներ, ընկերներ ունեմ իրանց ворթիները, իրանց բարեկամները գալիս են, ասում են ուզում ենք թող մարզվի, էլ բարձր կարգի սպորտսմեն, հեշտ որ չէ, որ լավ սպորտսմենը չդառնա չկարողանա հասնել այդ նպատակներին, լավ ընկերներ ձեռք կբերի։ Ինքը հենց կդառնա առողջ մարդ կլինի առաջինը, էլի։ Հետո նոր կմտածեն բարձր կարգի։ Ռոման, լավ, այն խոսեցինք երեխաների մասին, եթե իհարկե ես կարող եմ այդ բառն օգտագործել, այո, մարզեի կամ երեխա, որտեղ իսկապես նրանք տարիքում են, որ փոքր են։ Այդ ու նրանցից մի քանիսի անունը կարող ես հիշատակել, որ նրանք դու կարծում ես, որ ունեն ապագա։ Ինչ մեր երեխաները։ Ովքեր ձեզ մոտ պարապում են ձեր ընկերներից։ Եզդիների մասին։ Եզդիների մասին։ Ցավոք մենք շատ կարճ ժամանակ ունենք, աշխատեք տեղավորվել։ Ես աղբոր տղան, այլ ասա։ Մալխազ Ամոյանը, Խդր Ամոյանը, Խդր Ամոյանը, որը հանգուցալ ռազմիկ Ամոյանի
Եղբոր որդին Ռազմիկ Ամոյանին բոլորս էլ ճանաչում ենք, ինքն էլ ժամանակին մարզիկ է եղել։ Այո, բարձրակարգի մարզիկ է եղել Սովետական Միության հաղթող երիտասարդների եւ Սպարտակիադայի բազմակի հաղթող է ճանաչվել։ Շատ բարձրակարգ։ Լավ, քանի որ մեր ժամանակը շատ քիչ է, արդեն մոտենում ավարտին, իհարկե ներողամիտ կլինեք ընդհատելու համար, ես կուզենայի ցույց տալ մեր Ռոմանի վերջին լուսանկարը, երբ որ արդեն նա դարձել էր Եվրոպայի չեմպիոն, մեդալները իհարկե տա հաստատված, որ Օլիմպիադայից վերադառնաս արդեն Օլիմպիական չեմպիոնի մեդալով, եւ ես հավատում եմ դրան, քանի որ պարոն Խաչատրյանը մեզ տրամադրում է։ Բայց ես կուզենայի վերջում դու մի 1-2 խոսք ասել մեր մայրենի լեզվով, ի՞նչ կուզենայիր ասել միջև Օլիմպիադա գնալ։ Ուզում ես քո լեզվով ես դերենով 1-2 խոսք ասել։ Չէ, բայց մլատեմ է։ Դու գազի շամս դքի ու գիտես։ Ես թմեջի գազի շամսը խադկամ։ Ամեն շամս։ Շամսը։ Ամեն բարբիզ գոտե մարտից առաջ գազի շամսը խադկամ ու գշտ հաղթում եմ, ասած ասեմ։ Լավ, շեշմս պեշտովան հետև է, ուրեմն խոսքը հետևյալի մասին է, քանի որ մենք եզդին ես արևա պաշտենք, ասում եմ ամեն անգամ, երբ որ ես դուրս եմ գալիս գոտե մարտի, դիմում եմ արևին, որ մենք ոչում ենք շամս։ Ուրեմն մեկ անգամ եւս ասեմ, որ այսօր իմ հյուրերն էին նախկին խորհրդային միության եւ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ, սպորտի պատվավոր վարպետ Մովսես Խոյնացի մեդալակիր, պաստորեն, ինչպես նաեւ արդեն կես դարից ավելի մարզական աշխատանքով զբաղվող Հարություն Խաչատրյանը եւ աշխարհում առաջին անգամ օլիմպիական ուղեգիր նվաճած Եվրոպայի չեմպիոն Ռոման Ամոյանը։ Քեզ հաջողություն, Շեմս Օխրեբդետե։ Ցտեսություն, մինչ հաջորդ հինգշաբթի։